Հայազգային կոնգրեսի կարգախոսները հանրապետական պատգամավոր Սուքիա Սավետիսյանի մոտ առաջացնում են անհասկանալի զգացողություններ։ Համար անհասկանալի պայքար միջերես ինչ է նշանակում։ Կա համանահանգական, կա համանահանգական քայլեր, որ ամեն մարդ փորձի համանահանգության շրջանառում իսկ բաներ իրականացնել։ Հանրապետական զգացողություններն էլ անհասկանալի էին հայելի ակումբում նրան դիմախոսի ՀԺԿ խորհրդի անդամ Ռուզան Խաչատրյանին։ Դրանից է պատմում, որ համանալությունը համանալական ճանապարհի կան միայն հասարակության համար, բայց վարչակորդի համար համանալությունը ոչինչ չունի։ Դատարանն այսօր Նիկոլ Փաշինյանի նկատմամբ խափանման միջոց ընտրեց երկամսյա կալանքը։ Հաշվի չառնվեց փաստաբանների այն միջնորդությունը, թե Փաշինյանի իրավապահների կամավոր հանձնվելուց հետո այլևս որևէ հիմք չկա նրան կալանքի տակ պահելու։ Միակ հիմքը նրա թաքնվելու հանգամանքն էր։ Եվ այդ հիմքը արդեն իսկ վերացել է։ Առայժմ հայտնի չէ, թե ինչքան դեռ անազատության մեջ կմնա մարտի 1-ի քրեական գործով մեղադրվող Գրիգոր Ոսկերչյանը։ Մինչ 7-ի գործով մյուս մեղադրվողները համաներման ազատ են արձակվել, դատարանը չի շտապում նրա նկատմամբ դատավճիռ կայացնել։ Այսօր դեռ շարունակվում է վկաների հարցաքննությունը։ Լոռու մարզի Նեղոց գյուղում ամեն պահ քարերը կարող են գլորվել տների վրա։ 4 տների դիրքն առավել վտանգավոր է համարվում, սակայն քարաթափման վտանգի առջև է ամբողջ գյուղը։ Այդ քարը կավ ու առավոտվա կոմներ էլի։ Սայ ունենա դրսում էինք, զգուշացինք, բայց վնաս չտվեց։ Բայց ամեն րոպե մենք վտանգի տակ ենք